Պարոն Գրիգորյան, վերջերս ձեր ելույթում ազգային ժողովի ամբիոնում դուք անդրադառնալով Բաքրաթ Սրբազանին ասացիք, որ ինքը չի կարող համարվել Սրբազան։ Հիմա Բաքրաթ Սրբազանը շարժում է դեպի Երևան, իր հետ շատ քաղաքացիներ կան, ոգևորությամբ են ընդունում։ Ինչու դուք իրեն նման որակում տվեցիք, ինչու Սրբազան չի։ Տեսեք, ես անձնապես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ։ Ես իմ անունը եկեղեցու անունից վերցված է։ Մենք ունենք, մեր ընտանիքն ունի մագաղատներ, մեծ նարեկ եւ փոքր նարեկ։ Մի խոսքով, ասենց ասեմ, որպեսզի այն տպավորություն չլինի, որ ժողովուրդը խոսում են, չգիտեմ, սրանք երացել են։ Ես ամեն օրվա, ամեն կիրակի պատարագի մասնակցող քաղաքացի եմ, ամեն օր ժամանակի առումով եմ հասնում, բարձրանում եմ նորատուսի Շորգոլի վանք, Սուրբ Աստվածածին եկեղեցի, լուսավորիչ եկեղեցի։ Մի խոսքով, տեսեք ինչն է խնդիրը։ Ես կարծում եմ, ոգևորականը պետքա բարին քարոզի, ընդամենը բարին։ Ինքը մի արցազրույցում ասում է, որ սրանք մեռնելու են, չգիտեմ, ես են լնելու, են լնելու։ Այսինքն ես Սրբազան բարը չեն մեռնում։ Չէ, տեսեք, իր ասածը այդ արցազրույցում այլ էր, որ ինքը պետքա գա, ոնց որ մեր թաղումը բան անի, կազմակերպի։ Դե ես ասացի, որ կդառնամ 80 տարեկան, ինքը 200 թող գա, բայց տեսեք, պետքա բարին քարոզվի, ես ինչքան աստուխոս տարածող մարդ մանդեպել, իրանք բարին են կամենում, բարին են ցանկանում եւ աստվածածուն շնչում էլ կա նաեւ, եթե ասում, եթե նույնիսկ իշխանությունը շեղվելա ճանապարհից, դուք աղոթեք նրանց ճանապարհը այդ վերադարձնելու համար, այսինքն ինքը պետքա իր քարոզն անի իր աղոթների միջոցով, բայց ինքը ոնց որ դարձելա քաղաքական գործիչ, իսկ այդ դեպքում ինքը Սրբազան չի կարող լինել եւ կարա իր սքեմը հանի եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինչ ակցիա ուզում է անի, բայց այս տեսական էսներով, չգիտեմ, քաղաքական գործիչ ինչ թեզեր է ասել, որ դες հիշեցրել քաղաքական գործչի ելույթ։ Դե այս իշխանությունը պետք է գնա, մյուս իշխանությունը պետք է գա, քաղաքական գործիչները իր քայլարշավի ընթացքում բոլորը բացառապես իմ տեսադաշտում, եթերում տեսնում եմ, բոլորը քաղաքական գործիչներ են, այսինքն ինքը եթե շարժումները սկսում հոգևորական, եթե շարժումները սկսում ինչ-որ բանի, ինքը կարող է մենակ սկսեր, առանց որոցը քաղաքական նկարտումների, ու ընդ որում ինքը անցած տարի, եթե չեմ սխալվում, ամբիոնից Ռոբերտ Քոչյանի անրահավաքին կոչ էր անում ժողովրդին, թե իշխանափոխություն պետք է լինի, այսինքն ինքը բացառապես այս պահին գնացել է քաղաքական դաշտ։ Մենակ է շարժումը սկսել, քաղաքացիները ինքնական միացան։ Օրինակ հիշում եք Նիկոլ Փաշինյանի Գյումրիից քայլերթը, ինքը մենակ սկսեց, հետագայում մարդիկ միացան, բայց միջև Երևան գրեթե մարդ չկար Նիկոլ Փաշինյանի կողքին, մի քանիսն էին։ Չէ, ես անձնապես քայլեր եմ այդ ժամանակ, Բաքրաթ Սրբազանը քայլել է Գառնիկ Դանելյան քաղաքական գործիչ, ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանելյանի հետ ամեկնարկել, այնտեղ իրեն միացել են բացառապես քաղաքական գործիչներ, եւ ինքը, ես չեմ լսել այս քայլարշավի ընթացքում, նախ ինքը չի քայլում, կեսը ավտոյով, կեսը ոտքով էր եկել քաղաքացիներին անհարմարություններ պատճառել, որպեսզի շատ մեքենա Երևանին, ինձ լիքը հարազատ մարդիկ զանգել էին, ասում էին 4 կողմ փակա, 4 ես հուսով եմ այս մասին, ոստիկանությունը կարձագանքի, չեն թողում որ անցնենք, որպեսզի շատ Երևան, ինքը կարար, չգիտեմ, իր ասենք աղոտ կանչեր, ոչ թե քաղաքական հայտարարություններ աներ, ինքը եթե քայլում է, պետք է քայլի, կամ քայլում են, կամ չեն քայլում, մեր սկզբունքը հետևյալն էր, որ մենք երբեք ավտոմեքենա չենք նստելու, երբ քայլում ենք, իմի, չգիտեմ, ինքը տեսել եք իր մեքենայի մեջ։ Դե ամեն դեպքում ես գիտեմ մի բան, որ գիրանցուց սկսած շարժումը չէր կարող հաջորդ օրը հասնել Սևան, որտեղ այդ արդեն լուրջ չի, այդ մեքենայով էլ գրեթե բարթան ես չի, որ մեքենայով, այսինքն չէր կարա ինքը ոտքով այդքան տեղ հասնել, դա աննարեր, ու ինքը հայտարարեց դրա մասին, որ ես առաջություն չունեմ, չեմ կարող քայլել։ Հիմա չգիտեմ, ինքը քաղաքական հայտարարություններ անում, ուզում հեղափոխություն անա, դրա մասին Ռոբերտ Քոչյանը էլի խոսել էր, որ կլինի ոգևորական, այսինքն ես ծրագիր է, քաղաքական ծրագիր է, ու չեմ կարծում դա հաջողվի, որովհետև իրանք, ասեմ, իրանք որովհետև մենք մեր հեղափոխության ժամանակ միստակ ծրագիր ունեինք, եթե նույնիսկ մարդը մեզ չէր սիրում, եթե նույնիսկ մարդը մեզ չէր ընտրում, մենք այդ մարդին վատ բան չէինք ասում, այդ մարդին չէինք անիծում, այդ մարդին չէինք հայոյում, ոստիկաններին չէինք հայոյում, ասում էինք ոստիկանը մեր նա, եւ ինձ մի քանի Բաքրաթ Սրբազանը հայոյում։ Տեսեք, Բաքրաթ Սրբազանին ազնապես չեմ տեսել, որովհետև եթերներին իրենք են միացնում, ես անցած անգամ ամբիոնից ասացի, եթե ես այդքան մեդիա դաշտ ունենայի,
չգիտեմ ինչ կարելի անեի, իրանք այդ կամը ես նաև նայում եմ Facebook-ով, մի քիչ Ervis նկարեք, որ շատ Երևան, չգիտեմ, ժողովուրդը այս տեսակի ողջունում եմ, բայց հանրավաքի մասնակիցներին հատ առատ որպես լրագրող կարա գնաք դեմքներ նկարեք, չկա գետ մեկ մարդ հավելյալ, որ մասնակցած չլինի Ռոբերտ Քոչարյանի նախկին հանրահավաքին, չկա այլ մարդ չկա այնտեղ, այն մարդիկ են, ովքեր նախկինում մասնակցել են Ռոբերտ Քոչարյանի հանրահավաքին, ուսումնասիրել են բացառապես գրեթե բոլորին, այս մեդիայում ինչ որ fake-եր, որ մեզ է մեղադրում դրա մեջ, մտնում են, գրում են Բաքրաց սրբազան այսպես, Բաքրաց սրբազան այնպես, ես էլ եմ ասում, Գարեգին առաջին կար, ով իրոք սրբազան էր, և կան հարյուրավոր սրբազան մարդիկ, բայց ես անկեղծ ասած այս ֆորմատի մեջ կուզեմ մի բան ասել, ես ինքս նորատուսցեմ, նորատուսում մի սարկավակ կար, սարկավակ Վահեն, ուզում եմ իր անունն ասել, ով այդ ամբողջ գյուղը համախմբել էր, ով չէր թույլ չէր տալիս այդ գյուղում խառնաշփոթներ, որը միշտ տեղի ա ունենում սպանություններ, կրակոցներ, մի խոսքով, բայց մեկ էլ ինչ որ քահանաներ գրեցին, որ ինքը խմում ա, չգիտեմ, այսպես սուտ-սուտ բաներ, ինքը իմ 4 տարեկան երեխուն, իմ 3 տարեկան երեխուն, 5 տարեկան, ովքեր մանկապարտեզում էին, սովորեցնել աղոթել, ու այդ իմ համար վեհություն էր, բայց այդ տղային դուրս շպրտեցին գյուղից և եկեղեցուց, որովհետև ինքը չէր մտնում տները, տնորդներին գումարներ չէր վերցնում, թաղումներին գումարներ չէր վերցնում, արսանիքներին գումարներ չէր վերցնում, իսկ այդ իրանց ձեռք չէր տալիս, ես այդ օրանից հասկացա, որ խնդիր ունենք մենք այդտեղ, բայց ելի եմ ասում, ես հանձնապես առաքելական եկեղեցու հետևորդ եմ, մեր նամանավան մեր գյուղը հարուստա իր եկեղեցիներով և չգիտեմ, իմ կարծիքով ես քաղաքական շարժում է, ես ոչ մի ուքևոր բան ստեղ չեմ տեսնում։ Հիմա եթե Բաքրաց սրբազանը գա, հասնի Երևան, կրկին շատ մարդաշատ հրապարակ լինի, էլի շարնակելու եք չհավատալ այս ամենին և մնալ իշխանության, չեք հեռանալու։ Տեսեք, իշխանությունից հեռացման այո ժողովուրդ է, ոչ թե խումբը, ինչ որ խմբակ, այլ ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, հիմա հա, տեսեք, մեր գյուղում էլ այս վերջում անհրահավաք եղավ, դրանք այս ընդդիմադիրները, եթե իրանք… Հայեք, դուք որ ասում եք խումբ, Նիկոլ Փաշինյան ընդհանրապես մի քանի մարդկանց փոքր խմբով էր գալիս Երևան։ Չէ, տեսեք, մենք հեղափոխություն ենք արել այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության հրապարակը լեփլեցուն էր, նույնիսկ քայլելու տեղ չկար, այսինքն կար հստակ ժողովրդի պահանջ, հստակ։ Իմ կարծիքով, եթե այո ժողովրդի պահանջ լինի, ես դս խնդիր չունեմ մնալու, ավելի հարմար կլինի գնանք ու հանգիստ ապրենք, այն որ բանի ասած, բայց ամեն դեպքում ես ուզում եմ այս մի բանը իրար հետ ֆիքսենք, ու իրանք շատ վատ ձև են ուզում այդ ամեն ինչ տանեն, օրինակ մեր գյուղում մեկին բերել էին ինձ քերրիին սարքել, այնտեղ հարցազրույց էր տալում, չգիտեմ ով, ինչ որ մեկ։ Նաբաջանի պապիկ էիք սարքել։ Ես չգիտեմ ով էր սարքել, մենք չէինք ամենայն դեպս, եթե իրականում, տեսեք այն ժամանակ վարչապետն ինչ էր ասում, իացմեր, եթե այստեղ կլինի մեկը, ով քարկը նետի քաղաքացու կամ ոստիկանի վրա, ինքը մեր հետ չի, այսինքն, իսկ այս մարդիկ ասում են, ով քարկը նետի, ինքը մեր հետ է, երեք տատիկներ են, իրաց կարծիքն են գորում, չգիտեմ, ես Facebook-ով եմ ես ամեն ինչ տեսել, ստեղից ամենավերջի բարերը տարիք գոյություն ունի, հարգանք գոյություն ունի, ու այդ մարդու տղան, էլ ոնց կգա կայնի ձեր կողը ու կասաբար, չգիտեմ, ամենան դեպս ես կարծում եմ, որ ես չեմ ասում աջողության չպսակվի, չգիտեմ, չեմ ուզում կանխատեսումներ անել, բայց այս տեսակով չեմ կարծում, որ հեղափոխություն կլինի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում, եթե չարությունն ավելի շատ է, քան բարի խոսքը, իմ կարծիքով ոչ մի բան չի ստացվել։ Բայց հոգևորականը բարություն է քարոզում, ինքը միշտ բարություն է ասում և ճանապարհին հանդիպած բոլոր քաղաքացիները, երբ որ նրան ողջունում են, նա միայն բարին է քարոզում։ Ովքեր ողջունում են, բարին է կամենում, քարոզում, ովքեր չեն ողջունում, չի կամեն, տեսեք, էլի այդ վրա դառնամ Աստվածաշնչին, ասում է, մի դատիր, որ չդատվես, հիմա իրանք դատում են ցանկացած մեկին, ով իրաց կողքը չի կանգնած, չգիտեմ, քաղաքական գործիչները մեկին ասում են, անուն են կպցնում, մեկին էս անուն, մեկին էլ մյուս անունը, բայց դա չի կարելի, սկեմ ակած մարդին, ուղղակի չի կարելի, ինքը, ես էլ եմ ասում, բարի քարոզով, չգիտեմ, աղոթներով, ինքը կարար աղոթեր, որպիսի Հայաստանի Հանրապետությունը դառնար լավ երկիր, չգիտեմ, եթե մենք, եթե մի րոպե, եթե մենք… Վտանգներ է տեսնում, իր իսկ թեմում, Տավուշի մարզում խնդիրները մեծ են, ասում եք ասեցրեք այս սահմանազատման գործընթացը, դա վտանգավոր է։ Իսկ հարց, Տավուշի մարզից, որ ինքը շարժվավ, ովքեր, քանի տավուշեցի միացան իրան, քանի տավուշեցի են էս պահին իր հետ քայլում,
սկսենք դեից, այդ մեկ, երկրորդը։ Ինչի մասնա խոսքը, եթե ինքը պետք է աղոթի, որ լավ լինի, ոչ թե քարոզ արշավանի, ոչ թե մարդկանց ասի, սրան էս գրեք, սրան էս ասեք, սրանին ասեք, գալու են մեզի, կախելու են մեզի, չի լինելու էլի, այդ Աստծո կողմից ընդունված բան չի, ես չգիտեմ, դու ասում եք, դու տեսել եք անեսք, ես չեմ ուզում բան ասեմ, որը անապացուցելի է, բայց շատ բան եմ ես տեսել, իսկ ես Աստծո խոսքը տարածողի բերանից բացի քաղ են բարի բանից ես ուրիշ բան չեմ պատկերացնում, որ կարանք լսենք, չգիտեմ, ես օրինակ ամեն օրվա աղոթք ասող եմ, իմ պապուս պապը եղել է մեր գյուղի քահանան, այնպես չի էլի, ես մենք մեր ընտանիքով առաքելական եկեղեցու հետևորդներ ենք, ես չեմ կարծում քահանա չեմ պատկերացնում, հա հիմա կա դաժե առևտուր են անում, որը մեզի չի սազում եկեղեցում, ես հիշում եմ բան գրքում գրած է, որ Հիսուսը մտնում եկեղեցի, ասում ես ինչ եք սարքել օրս տունը, հիմա էլ կա էտի մոմը մարդ է, տունը ունի երկու հատ, ուզում մոմ վառա, բայց փող չունի, մտնում եկեղեցի, ասում են արիստեղից մոմը առ, կա դաս բաներ կան, ես չի որ, բայց այդ մեզ չի խանգարում, հետևել եկեղեցուն, ամեն օր առավոտ կարելի հայմերն ասել, իրանց էլ մի գուցե իրանք էլ սովորեն, չգիտեմ, բարդ է։